Մայիսի 14-ի առավոտյան Կումայրիի բաժնում հաղորդում տված 56-ամյա գյումրեցի կինը հայտնել էր, որ մայիսի 13-ի երեկոյան եղբայրը սպառնալով, որ ածելիով կկտրի իր պարանոցը, պահանջել էր նրա ադամանդյա քարով մատանին։ 56-ամյա քույրը վախենալով, որ նա իրականացնի սպառնալիքը, տվել էր մատանին։ Կումայրիի բաժնի ոստիկանները 52-ամյա տղամարդուն հայտնաբերել ու ձերբակալել են, նախաձեռնվել է քրեական վարույթ, հանգամանքները քննության պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված է Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։